Երևի բնակչության ավելի քան 1/3-ն ինտերնետ է օգտագործում։ Մարդիկ օրական մոտ 1 միլիարդ փնտրում են իրականացնում Google-ում։ Արդեն 2006 թվականին թու Google Buy-ը մտել է Oxford-ի բարարան։ Ինչ են փնտրում հայերն ու հարևան ազգերի ինտերնետում։ Այսինքն ինչպիսին էր 2011 թվականը Google Search-երի տեսանկյունից։ Նախ Google-ում փնտրեցինք Armenia բառը։ Աշխարհում այն ամենից շատ հետաքրքրություն է առաջացրել 2011 թվականին Ֆրանսիայի նախագահ Սարկոզիի ելույթից հետո, երբ վերջինս կոչ արեց Թուրքիային ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Իսկ ռուսերեն գրված Armenia բառն ամենից շատ փնտրել են ապրիլի 24-ին։ Բուրըն հետաքրքրության մյուս սրացումները երկու լեզվով էլ եղել են վերջին ֆուտբոլային խաղերի ժամանակ։ Ռաշը բառն ամենաշատը փնտրել են Լոկոմոտիվ խմբի հոկեիստների ավիավթարի ժամանակ։ Իսկ Ադրբեջան բառը մեծ հետաքրքրություն է առաջացրել Եվրատեսիլում տարածաշրջանակից հետո։ Թուրքիա և Ջորջիա բարերի փնտրումների արդյունքները դժվարացանք վերլուծել, քանի որ առաջինի հետ հաշվվում էր նաև հնդկահավ բարի, իսկ երկրորդի հետ ԱՄՆ-ի Ջորջիա նահանգի արդյունքները։ Հայաստանում Google-ում ամենից շատ հետևյալ բարերն են փնտրել. Խաղեր, YouTube, ներբեռնել, Google, Հայաստան։ Վրաստանում և Ռուսաստանում ամենից շատ փնտրել են download բարը։ Վրաստանում Google-ում բավականին շատ հենց Google բառն են փնտրել։ Եվրոպական երկրներում, օրինակ Ֆրանսիայում, առաջին հնգյակում են Facebook-ն ու YouTube-ը, իսկ Գերմանիայում և Բրիտանիայում դրանց ավելանում է նաև eBay-ը։ Այս տարի աշխարհում ամենից շատ փնտրվող ապրանքներն են HP Touchpad-ը, iPad 2-ը, Samsung Galaxy-ը։ Ամենափնտրվող թեմաներին ծանոթանալը թվում է թե ուրախ խաղ է, բայց այն բավականին լուրջ գործիք է։ Օրինակ, երբ աճում է բնակարան բարի փնտրումները, կարելի է սպասել գների աճի անշարժ գույքի շուկայում։ Մարքեթինգի մասնագետները Google-ն օգտագործում են վաղվա ապրանքը ձևավորելու համար։ Իսկ Միացյալ Նահանգներում դրա միջոցով նույնիսկ փորձել են կանխատեսել նախագահական ընտրությունների արդյունքները։ Այսօր մենք Google-ում փնտրում ենք ցանկացած տեղեկություն, իսկ վերլուծաբանները հետևելով փնտրվող թեմաներին կանխատեսումներ են կատարում։ Հայտնի ասացվածքն այս դեպքում կարող է հնչել այսպես. Ասա ինչ ես փնտրում, ասեմ ինչ է լինելու վաղը։